Ես չեմ ուզում Նիկոլ Փաշինյան մեկնաբանել եւ չեմ ուզում Նիկոլ Փաշինյանի կողքի մարդկանց մեկնաբանել, որովհետեւ սրանց յուրաքանչյուր գործողությունը թիթեռնիկի տեխնոլոգիա է, այդպես է կոչվում։ Կա թիթեռնիկի տեխնոլոգիա երկու իմաստով։ Մեկը հակաբարոյական անբարոյականներին է վերաբերում, երբ որ հատուկ ասում են թիթեռնիկներ, եւ մյուսը վերաբերում է քաղաքական անբարոյականությանը։ Ասում են, չէ՞, քաղաքականությունն անբարոյականություն է, ասում են, այո, երբ որ անբարոյական, երբ որ քաղաքականությամբ զբաղվում են անբարոյականները։ Հիմա այս մարդիկ զբաղվում են հենց այդ քաղաքականությամբ։ Եվ գիտեք, ինչու են ասում թիթեռնիկի տեխնոլոգիա։ Ընդհանրապես մենք գիտենք, որ թիթեռնիկը մեկ օրվա, մեկ գիշերվա կյանք ունի։ Քանի որ Հայաստանում հայ ազգը, բնակչությունը, հանրությունը աստիճանաբար հասունանում է գիտակցական մակարդակը նրան, որ լավ են հասկանում, ինչ է տեղի ունեցել, ինչպես են իրեն խափել, օգտագործել, ինչպես են դավաճանել երկրին, մարդիկ սկսում են արդեն ամեն ինչ հասկանալ, ընդհուպ նաև այդ նիկոլական կոչված մարդիկ։ Ի վերջո նրանք էլ են մարդ, նրանք էլ կարող են խափվել, մեկը շուտ է հասկանում, մեկը ուշ է հասկանում, մեկը կրթական գիտական մակարդակով ավելի բարձր է, մյուսը ավելի ցածր է, բայց ինչ անել, որպեսզի հասարակության ուշադրությունը անընդհատ շեղել եւ թույլ չտալ, որ մարդիկ հասկանան, ինչ է կատարվում։ Հայտարարություններ անել, ինչքան հիմար հայտարարություն, այնքան լավ, ինչքան գիտեք, ես կրկնում եմ, ես չեմ մեկնաբանի մարդկանց, որոնք արժանի չեն, որ իրենց մեկնաբանեն։ Ո՞վ են դրանք, որ դրանց պետք է մեկնաբանել։ Վիգեն Խաչատրյան, Վիլեն Գաբրիելյան, Արսեն Թորոսյան, Արայիկ Հարությունյան, խոսքը Հայաստանի Հանրապետության Արայիկ Հարությունյանի մասին է, եւ նմանատիպ այսպես գործիքներ, սրանք ընդամենը գործիքներ են։ Գիտեք, ընդդիմության, իրական ընդդիմության գլխավոր խնդիրն այն է, որ մեկնաբանում է մարդկանց, որոնք արժանի չեն մեկնաբանվելու։ Ասում է Գարեգին Նժդեհն է ասում, ասում է, ինչպես կարող է մեռածը մեռնել։ Այսինքն, երբ որ չկան սրան գոյություն չունեն, դու ո՞նց ես կանում դրանց մեկնաբանում։ Կներեք, ես չեմ պատրաստվում ինչ որ մի Վիգեն Խաչատրյանի մեկնաբանել, բայց այդ տեսակ ընդդիմադիր լրատվամիջոցները շատ հաճախ ինչ են անում, այդ թվում նաև գործիչները, շատ շատերը սկսում են մեկնաբանել, սկսում են արձագանքել, այ հենց դա էլ պետք է Նիկոլ Փաշինյանին եւ նրա կողքի մարդկանց։ Այսինքն, հենց թիթեռնիկի տեխնոլոգիան է, որպեսզի թույլ չտան, որ հասարակությունը իրական արժեքներով գնա, թույլ չտան, որ հասարակությունը հասկանա, թե ինչ է տեղի ունենում, որպեսզի թույլ չտան, որ համախմբվի, ամեն օր մի բան են հորինում, մի սենսացիոն հայտարարություն են անում, կրկնում եմ, ինչքան հիմար, այնքան լավ, ինչքան ահարկու, ինչքան տգետ, այնքան լավ իրենց համար, ոչինչ, որ իրենց կհայհոյեն բոլորը, ոչինչ, որ իրենց կանվանեն ամենավերջին անբարոյականն ու տգետը, դա խնդիր չի։ Տեսեք, օրինակ Աննա Հակոբյանն է պարբերաբար հիմարություններ ասում, ընդհուպ մինչև մեր սրբություններին է վիրավորում, զոհվածների հասցեին է անում արտահայտություններ, զոհվածների ծնողների հասցեին, տեսել եք, զոհվածների ծնողներին անվանում է խելագարներ, հասկանում եք, սրանք արժեքային սրբություններ չունեն, սրանք ոչ մի արժեքային համակարգ չունեն, սրանց համար կա մեկ բան, ամեն օր աշխատել այն ուղղությամ, որ մեկ օր էլ ապրես, իրենց խնդիրն է մեկ օր ավել կառավարել, մեկ օր ավել թալանել Հայաստանը, սա է իրենց խնդիրը, եւ իրենք բավական հաջողանում են թիթեռնիկի տեխնոլոգիան օգտագործելով։ Եվ երբ որ որևէ լրատվամիջոց, որևէ գործիչ, որևէ անձ, անհատ սրանց մեկնաբանում է, բա ինքն էլ է դառնում գործիք դրանց կյանքի երկարացման։ Հետևաբար ես կոչ եմ անում մեր բոլոր լրատվամիջոցներին, ուղեղ ունեցող լրատվամիջոցներին, ազգային գործիչներին, իրական ընդդիմությանը, մի մեկնաբանեք, բոյկոտեք, ուղարկեք գրողի ծոցը դրանց բոլոր հայտարարությունները։ Ասենք թե Վիգեն Խաչատրյանը ինչ որ մի բան բարբաջել է, հետո թող բարբաջեն։ Երբ որ մենք իրենց կոպիտ ասած բանի տեղ չդնենք, իրենց բոլոր այդ թիթեռնիկի տեխնոլոգիաները կոչնչանան, եւ այդ ժամանակ է, որ մենք հաջողության կհասնենք։ Խոսքը իրական ընդդիմության մասին է։ Հետևաբար եկեք չմեկնաբանեմ
անմեկնաբանելի կենթանիներին։ Պարզ է, որ լրատվամիջոցների համար էլ լավ թեմա է, որպեսի անընդհատ շահարկեն։ Բայց լրատվամիջոցները, լրագրողները, քաղաքական գործիչները, վերլուծաբանները ցավոք սրտի չեն հասկանում, որ սրանով երկարացնում են Նիկոլ Փաշինյանի քաղաքական կյանքը։ Նիկոլ Փաշինյանի քաղաքական կյանքի երկարացնելը կարճացնում է Հայաստանի Հանրապետության կյանքը։